բարձր հարգել հեռուստադիտողներ, հունիսի 7-ի խորհրդարանական ընտրություններին ընդառաջ Տավուշ մեդիան նախընտրական, հետընտրական եւ բուն ընտրական փուլերում իրականացնում է ընտրությունների լուսաբանման համալիր գործողություններ եւ այս համատեքստում մեզ համար շատ կարևոր է մեր բնակիչների, մեր ընտրող քաղաքացիների ձայնի բարձրաձայնումը, մեր համայնքներում առկա հանրային համայնքային խնդիրների վերհանումը եւ դրանց հասցեագրումը համապատասխան մարմիններին, մասնավորապես ընտրապայքարում մրցակցող քաղաքական ուժերի հիմնական դերակատարներին։ Այս համատեքստում նաև կարևոր ենք համարում ընդգծել, որ առաջին անգամ ընտրողների հետ հանդիպումները, որոնք միտված են լինելու դարձյալ նրանց ձայնի բարձրաձայնմանը եւ ընդհանրապես ընտրական կարգի ծանոթացմանը, եւ այս փուլում նաև առաջին անգամ ընտրողների քաղաքացիական մասնակցության բարելավմանը եւ այսօր Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում ենք, որտեղ հանդիպում ենք Մայրբուհի միակ մասնաճյուղի ուսանողության հետ եւ նաեւ դասախոսական կազմի ներկայացուցիչների հետ։ Հարգելի ներկաներ, սիրելի երիտասարդներ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեր հանդիպմանը ներկա լինելու համար եւ մինչեւ մենք կանցնենք մեր բաց քննարկմանը, մեր զրույցին, կարեւոր է հասկանալ, թե ինչու է կարեւոր առաջին անգամ ընտրության գնալը, ինչքանով է երիտասարդների մասնակցությունը այս պայմաններում կարևոր եւ անհրաժեշտ եւ այս փուլում այս թեմայի շուրջ մեզ հետ է մեր գործընկերը քաղաքացիական երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահը Արփինե Երիսյանը, ով իր դիտարկումներով փորձով մեզ հետ կկիսվի եւ կխոսի ընդհանրապես մասնակցության, ընտրություններին մասնակցության կարեւորության մասին, քաղաքացիական պատասխանատվության մասին, ինչպես նաեւ ժողովրդավարական գործընթացներում առաջին անգամ ընտրողների դերի մասին։ Արփինե, խնդրեմ ձեր դիտարկումներով, ձեր փորձով կիսվեք մեր ներկաների հետ։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղում հյուրընկալելու համար։ Ինքս հանդիսանում եմ այս կրթական հաստատության շահառու շրջանավարտ եւ ուրախ եմ լսարան բավականին բազմամարդ լսարան տեսնելու համար եւ կարեւոր արձանագրում, որ լսարանում գերակշռող մեծամասնություններ կանայք են, աղջիկներ են։ Հունիսի 7-ին ունենալու են ընտրություններ եւ այս ընտրությունները ահագին տարբերվում են 2018 թվականից ի վեր մեր Հայաստանի Հանրապետությունում կայացած տեղի ունեցած ընտրություններից, որոնք թվով երկուսն են եղել, եւ 18 թվականին եւ 21 թվականին մենք ունեցել ենք արտահերթ ընտրություններ եւ վերջապես ունենք հերթական ընտրություններ։ Սա բնորոշ բանն է, առանձնահատկությունն է այս ընտրությունների մի կողմից եւ երկրորդ կողմից այս ընտրությունները աչքի են ընկնում իրենց բավականին քաղաքական ուժերի մեծ ներկայացվածությամբ, կարծում եմ բոլորդ գիտեք, 19 քաղաքական ուժ, 17 կուսակցություն, 2 դաշինք, ամենատարբեր քաղաքական ծրագրեր, բավականին շատ է նաև աղմուկը, ինչը երևի քարոզարշավներին ուղեկցող բնականon երևույթներից է, եւ այս համատեքստում ընտրողները բավականին բարդ որոշման առջև են կանգնած լինելու, կողմնորոշվելու ըստ իրենց քաղաքական ուղղվածության, հայացքների, նախապատվությունների եւ առաջնահերթություն ընտրություն կատարելու գործում։ Եվ այս համատեքստում երիտասարդների ներգրավվածություն եւ մասնակցությունը առավելապես կարեւոր է, որովհետեւ երիտասարդները բոլոր երկրներում, այդ թվում եւ Հայաստանում մեր ապագան են։ Դու արդեն 18 տարեկան ես։ Առաջին անգամ քվեարկելը կարևոր պահ է։ Դա քո ձայնն է, քո ընտրությունը, քո ապագան։ Երբ դու քվեարկում ես, դու որոշում ես ինչպիսի Հայաստան ես ուզում տեսնել վաղը։ Հանդիպում ենք ընտրատեղամասում։ Վերցրեք ձեր անձնագիրը եւ եկեք ընտրատեղամաս։ Առաջին քվեարկությունը քո առաջին քայլն է դեպի հուսալի եւ ապահով ապագա։ Թույլ մի տուր, որ առանց քեզ որոշեն, թե ինչպիսի երկրում ես դու ապրելու։ Ընդհանրապես մասնակցության տեսանկյունից, երիտասարդների մասնակցության տեսանկյունից Հայաստանը բավականին հարուստ պատմություն ունի, բայց որոշակի տարբերություններ կան մայրաքաղաքում ու շրջաններում երիտասարդների մասնակցության դինամիկայից։ Մայրաքաղաքում գործընթացները ավելի ինտենսիվ են, ավելի ներգրաված են երիտասարդները, ավելի իրազեկված են քաղաքական համատեքստից, մարզերում չունենք ցավոք սրտի այդ պատկերը։ Եվ նաև ուրախ եմ, որ այս հանդիպումը մենք ունենում ենք նաև ձեզ կոչ եւ հորդոր ուղղելու համար, որպեսզի անպայման օգտվեք ձեր իրավունքից մասնակցելու ընտրություններին, դա շատ կարեւոր է։
Շատերն են ընտրությունների մասնակցության մասին խոսելիս մատնանշում քաղաքացիական պարտքը, բայց ես սիրում եմ մասնակցության մասին խոսելիս շեշտադրել իրավունքը։ Մասնակցությունը նախ եւ առաջ իրավունք է, որի իրացումը ամբողջովին ձեր պատասխանատվության դաշտում է գտնվում։ Ես կուզեի ուղղակի արագ հարցում անենք, ձեր բարձրացնեն բոլոր նրանք, ովքեր առաջին անգամ են մասնակցելու ընտրություններին։ Ում համար է սա առաջին ընտրությունները։ Նաև Էրնեստի շատ ավելի լավ, երևի գաղտնիք չեմ բացի ձեզ, ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրելու իրավունք ունեն 18 տարին լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք ունեն նաև համայնքներից որևէ մեկում հաշվառում, չունեն առանձնակի ծանր հանցագործության մեջ մեղադրանք եւ նաեւ մտավոր անգործունակ չեն ճանաչվում, հա, այս հիմնական այս խմբերն են, ում օրենքը սահմանափակում է մասնակցելու ընտրությունից։ Մնացած բոլոր դեպքերում քաղաքացիները ազատ են ներկանալու անդրադեղամասեր եւ կատարելու իրենց ընտրությունը։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ ել եմ շեշտադրում, որոշվում է Հայաստանի Հանրապետության ապագան, զարգացման ուղղվածությունը, դաշտը եւ երիտասարդները այս համատեքստում ահագին ասելիք ունեն։ Ընտրողը տեղամասում մասնակետից ստանում է քվեարկության կտրոն, որը պետք է վերջում հանձնի քվեատուփի համար պատասխանատու հանձնաժողովի անդամին։ Եթե ընտրողը կորցնի քվեարկության կտրոնը, ապա չի կարող իր քվեաթերթիկը գցել քվեատուփի մեջ։ Քվեարկությանը մասնակցող յուրաքանչյուր քաղաքացի տեղամասում ստանում է գրանցված յուրաքանչյուր կուսակցության եւ կուսակցությունների դաշինքի համար առանձին տպագրված մեկական քվեաթերթիկ եւ մեկ քվեարկության ծրար։ Քաղաքացին չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Քաղաքացին իր ընտրությունը կատարում է գաղտնի, քվեարկության խցիկում իր նախընտրած կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը առանց ծալելու դնելով քվեարկության ծրարի մեջ։ Քվեարկության ընթացքում գրիչ չի օգտագործվում։ Չօգտագործված քվեաթերթիկները ընտրողը թողնում է քվեարկության խցիկում գտնվող արկղի մեջ, մոտենում է քվեատուփին եւ հանձնում է քվեարկության կտրոնը։ Քվեատուփի համար պատասխանատու հանձնաժողովի անդամը, վերցնելով ընտրողից քվեարկության կտրոնը, առանց ծրարը վերցնելու դրա ջեղքի միջով քվեաթերթիկի վրա փակցնում է դրոշմանիշը։ Այնուհետև ընտրողին հնարավորություն է տրվում ծրարը գցել քվեատուփի մեջ։ Մենք իհարկե ընթացքում էլի կունենանք զրույցներ, դիտարկումներ ընտրությունների մասնակցության վերաբերյալ, բայց կցանկանայինք նաև բացել մեր քննարկումը եւ նաև այն գաղափարով, որ իրազեկված մարդը, քաղաքացին կարող է պաշտպանել իր համայնքը, իր ընտանիքը եւ ընդհանրապես իր պետությունը։ Եվ կցանկանայինք մեր քննարկումը սկսել երիտասարդների հետ, հասկանալով, թե նրանք ընդհանրապես ինչն է խանգարում երիտասարդներին ակտիվություն դրսևորել համայնքներում եւ մասնավորապես այս փուլում, այս նախընտրական ժամանակաշրջաններում։ Կուզենայի շեշտել, որ պատմության էջերը թերթելով հաճախ ցանկացած երկրների մեծամասնության պատմություն թերթելով հանդիպում ենք այդ տողին, որ կանայք պայքարել են իրենց ընտրության իրավունքի համար կամ կանանց տրվեց ընտրության իրավունք, այսօր վիճակագրությունը ցույց է տալիս, որ կանայք ավելի առաջատար դիրքեր են զբաղեցնում։ Բայց տեսեք, դուք շատ գեղեցիկ միտք ասեցիք, ասացիք իրազեկվածության բարձրացման խնդիրը, դա այնքան ճիշտ է, այսօրվա լռության պատճառը հենց իրազեկվածության բացակայությունն է։ Ուսանողները, ես ուսանող եմ, 18 տարեկան եմ եւ ուզում եմ ընտրություն կատարել, կամ պետք է տանը լսեմ սուրճի սեղանի շուրջ տատիկ պապիկի, թե ինչ են խոսում, անիծելով, չգիտեմ, եւ այլն, բորբակված խոսել եւ դրանով կողմնորոշում ինչը սխալ է։ Կամ պետք է նայեմ ով է գեղեցիկ խոսում, իսկ գեղեցիկ խոսելով պետություն չեն կառուցում։ Ես դյուղ կանցակալից եմ գալիս, մեծ տրանսպորտ ունենք, բայց շատ հին է։ Իսկ գնալու եք ընտրության։ Այո։ Առաջին անգամ եք ընտրելու։ Այո։ Ես Դիլիջան քաղաքից եմ գալիս ու գլխավոր խնդիրը մեզ համար ներկապահին ճանապարհի հետ հեռավորությունն է, որ կոնկրետ մեր քաղաքում չկա։ Մասնակցության հետ կապված, քանի որ մեր ուսանողները տարբեր շրջաններից են ու գիտեմ, որ մինչև մայիսի 26-ը կարող են գրանցվել եւ ընտրություններին մասնակցել փաստացի բնակության վայրում։ Ինչ ընթացակարգով իրենք կարող են դիմել եւ ինչպես կարող են ընտրություններին մասնակցել հենց Իջևանում, որտեղ իրենք փաստացի բնակվում են։ Շնորհակալություն։ Եթե ընտրողը գտնվում է իր մշտական հաշվառման վայրից դուրս ընտրությունների օրը, ապա քվեարկության օրը նախորդող 12 օրերի ընթացքում
հնարավորություն ունի ներկայանալու լիազոր մարմին անձնագրային բաժանում եւ այնտեղից տեղեկանք վերցնելու քվեարկության օրը իր գտնվելու վայրի վերաբերյալ, որը ամենամոտը կլինի տվյալ ընտրատեղամասին, եւ այդ տեղեկանքով գնալ եւ մասնակցել ընտրություններին։ Այսինքն հաշվառման վայրում չգտնվելու հանգամանքը ձեզ որևէ կերպ չի սահմանափակելու ձեր մասնակցությունը, սա կարևոր է եւ անձնագրերի հետ կապված մի բան էլ կուզեի ասել, որ շատերը դա է շփոթմունք առաջացնում, ինչպիսի փաստաթուղթն է հիմք հանդիսանում ընտրությունների մասնակցելու համար։ Հայաստանի Հանրապետության անձնագիրը, բայց այստեղ կարևոր է տարբերակել եւ նույնականացման քարտը, եւ սովորական կապույտ անձնագիրը, եւ կենսաչափական անձնագիրը, եւ նաեւ 09 տեղեկանքը, մենք այդպես ենք անվանում այդ փաստաթղթին, դա այդ լիազոր մարմնից վերցված փաստաթուղթն է։ Եվ կարևոր բան, որ կուզեի ասել անձնագրերի հետ կապված, բավերականության ժամկետը լրացած լինելու հանգամանքը փաստաթղթի կրկին անգամ հիմք չէ ընտրություններին չմասնակցելու համար։ Ընտրությունների օրը բոլոր անձնագրային բաժանմունքները աշխատելու են։ Եթե որևիցե մեկը անվավեր փաստաթուղթ կունենա, ապա շատ արագ կարող է անձնագրային բաժանմունքի 09 ձևը վերցնել եւ ելի մասնակցել ընտրություններին։ Այսինքն ահագին ճկուն է մեր ընտրական օրենսգիրքը այս տեսանկյունից եւ ահագին հնարավորություններ է տալու մասնակցության համար։ Ազգային ժողովի ընտրություններին քվեարկելու համար քեզ կտրամադրվի ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր կուսակցության եւ կուսակցությունների դաշինքի մեկական քվեաթերթիկ եւ միայն մեկ քվեարկության ծրար։ Համոզվիր, որ ստացել ես բոլոր քվեաթերթիկները հերթական համարները ստուգելով։ Ընտրողը չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Քվեարկության խցիկում ընտրիր քո նախընտրած կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը եւ առանց այն ծալելու դիր քվեարկության ծրարի մեջ։ Ընտրողը գրիչ չի օգտագործում եւ ոչ մի նշում չի կատարում։ Կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքների հերթական համարները քվեաթերթիկների վրա տպագրված կլինեն խոշոր թվանշաններով, որպեսզի ընտրողները, այդ թվում նաև տարեց եւ թույլ տեսողություն ունեցող ընտրողները կարողանան առանց օգնության ինքնուրույն քվեարկել։ Չտեսնող ընտրողները ինքնուրույն քվեարկելու համար կարող են նախ ծանոթանալ Braille այբուբենով տպագրված ընտրություններին մասնակցող կուսակցությունների ցուցակին եւ այնուհետեւ օգտվել հատուկ գաղափարից, որի օգտագործման ձևը կբացատրի տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամը։ Չօգտագործված քվեաթերթիկները գցիր քվեարկության խցիկում տեղադրված տուփի մեջ։ Ընտրողը իրավունք չունի չօգտագործված քվեաթերթիկները դուրս բերելու քվեարկության սենյակից։ Ուշադիր եղիր, կտրոնդ չմոռանաց քվեարկության խցիկում։ Իմ կարծիքով օրինակ մարզերում նաև խնդիրն է նա, որ կարող է աշխատատեղերը քիչ լինեն, որ օրինակ կոնկրետ ես ծրագրավորող եմ ապագա ու ես ավելի շատ մտածում եմ, որ վերջացնեմ, գնամ Երևան աշխատեմ, ոչ թե մարզում, որովհետև իմ կարծիքով այն հիմա կան, բայց այդքան է կարող է հասանելի չլինեն կամ խնդիրը ուղղում ասեմ, որ աշխատատեղերի էլ կլինեն էլ։ Ես նույնպես ապագա ծրագրավորող եմ, աշխատանքի հարցում չեմ շտապում դեռ մտածեմ, բայց մարզում դժվար, նույնպես տեղափոխվել քաղաք։ Հայոց լեզու գրականություն բաժնից եմ ես, տենց թվում ավարտելուց հետո հիմնականում դպրոցում ենք նախընտրում աշխատանքի ընդունվել, բայց կոնկրետ իմ պարագայում այնպես չի, որ ասպարեզված ինձ է սպասում, մեր դպրոցում, որովհետև այս պահին հայոց լեզու գրականության ուսուցչի պակաս չկա։ Իսկ ինչ եք կարծում, ինչն է խանգարում երիտասարդներին, որպեսզի իրենց ակտիվությունը, իրենց քաղաքացիական պարտքը կատարեն։ Ճիշտն ասած, ըստ իմ կարծիքի մի քանի անգամ արդեն հնչեց այդ տեսակետը, որ առաջին հերթին ապատեղեկատվությունն է խնդիրը։ Սիրելի երիտասարդներ, շնորհակալություն ձեր պատասխանների համար։ Սիրելի հեռուստադիտողներ, տեղեկացնեմ, որ դուք եւս ունեք հնարավորություն, մենք անպայման քննարկվող հարցերի շրջանակում կսպասենք նաև ձեր պատասխաններին, որոնք կարող եք գրել մեր Facebook-յան էջում եւ մեր կայքում tavushmedia.am կայքում, ինչպես արդեն նշեցինք, իրազեկված քաղաքացին, պաշտպանված քաղաքացի է եւ հենց իրազեկված քաղաքացին է, որ կարող է կատարել ճիշտ քաղաքացիական ընտրություն։ Շատ կարևոր ենք համարում ընդգծել, որ նախընտրական շրջանում մեր հանդիպումները Տավուշի մարզի համայնքներում շարունակական են լինելու, այնպես որ սպասեք մեզ ձեր համայնքներում։ Վերջում հիշեցնեմ, որ ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Շնորհակալություն, կհանդիպենք